շատ լավ էր համերգը այսօր, ես ինքս հիացած եմ, այսօր բոլոր զույգերից, ասենք որ պարում էին, իրանք որ հաճույք են ստանում իրանց բարից, մենք էլ այնտեղ վերև հաճույք ենք ստանում, ողջունելի էր շատ այսօր գալա համերգը, այսօր հիփ-հոփը շատ լավ կատարեց, ասենքան ես որ ուզում էի մտածում էի հիփ-հոփ բարենք, մտածում էի Երևան երևի չկարողանա, բայց հետո առաջի փորձի առաջի կեժամից հասկացա որ հիփ-հոփ իրա մոտ ավելի լավ է ստացում շուտ ըմբռում, քան ասենք մնացած բարերը, ողջունելի էր, իսկ Չաչաչան սուպեր, այն ինչ որ պիտի աներ ինքը բարի մեջ արեց, ասենքան թե երաժշտական լսողությունը, թե շարժումները, թե մաքրությունը բարի, ամեն ինչ տեղին էր ապրում Սևաճան։ Շնորհակալություն։ Եվ շատ գոհ եմ երկու բարերից էլ, կարևորը Պետրոսը, որ գոհ է, արդեն ինձ համար մեծ բան է, Չաչաչայից էի շատ վախենում, բայց մտածում էի, որ էլի անցած անգամվա նման լավ չեմ բարի, բայց հավաքեցի ուժերս և ամբողջ իմ էներգիան դրեցի այդ բարի մեջ ու բարեցի, ինչպես ասաց Պետրոսը, հիփ-հոփը մի անգամից ըմբռնեցի, ես էլ ճիշտ ասած չէի սպասում, որ տենց մի անգամից կկարողանամ ըմբռնել, լավ էր, երկու բարերս էլ շատ լավ էր, ընդհանրապես այսօր համերգը շատ լավ անցավ։